Հունվարի 3-ին արձանագրվել է բոտուլիզմի 1 դեպք 6 տուժածով Կոտայքի մարզում։ Համաճարակաբանական հետազոտության արդյունքում պարզվել է, որ թունավորում է առաջացել տնային պայմաններում պատրաստված շուշանի պահածոյի օգտագործումից։ Կերել են այդ պահածոն 9 մարդ, բայց թունավորվել են 6-ը։ Դա ինչի մասին ասում, որ բոտուլիզմը կրում է օջախային բնույթ։ Հիշեցնեմ, որ երբ որ պահածոն ինքը ախտահարված է լինում բոտուլոտոքսինով, իր համը, հոտը, տեսքը չի փոխում։ Դրա իսկ պատճառով, երբ որ օգտագործում ես, դեռ չես իմանում, թունավորված ես թե չէ։ Հաճախ են լինում, 2018 թվականին արձանագրվել են 15 դեպք 26 տուժածով, որից մեկը երեխա է, 11 տարեկան, հաճախ են սնդային թունավորումները այդ բոտուլիզմի առաջանում են կարմիր պղպեղից, սմբուկի խավյարից, խորովածից, լոլիկի մարինադից, վարունգի մարինադից շատ հաճախ է լինում և տարբեր կանանչիների պահածոների օգտագործումից։ Ինչ է տեղի ունենում, այդ սպորները, որոնք լինում են, գիտեք, արդեն հողի մեջ, անցնում են այդ բանջարեղենի վրա կամ կանաչեղենի վրա, հետագայում պահածոացնելիս, պահածոներում ստեղծում են անոտ պայմաններ, որտեղ և այդ սպորները զարգանում են և աճում են, արտադրում են թույն, բոտուլո թույն, որը որ և հետագայում բերում է սնդային թունավորումների։ Ուրեմն այդ տոքսիններ իրենք շատ հեշտ քայքայվում են միայն այն ժամանակ, երբ որ պահածոյի պարունակությունը օգտագործելուց առաջ առանձին կացայի մեջ եռացնում են 20-25 րոպե։ Իսկ սպորները իրենք ոչնչանում են միայն այն դեպքում, երբ պահածոները ստերիլիզացվում են ավտոկլավներում, հատուկ սարքերում, որտեղ բարձր ճնշման և ջերմության ազդեցության տակ է լինում, մինչև 120-130 ջերմաստիճանն է և 1.5-2 մթնոլորտ այդ ճնշումն է։ Ինչ ախտանշաններ կան բոտուլիզմի դեպքում, երբ որ ուտելուց հետո 2-3 ժամից միջև 12 օր կարող է տևել այդ ինկուբացիոն ժամանակահատվածը, երբ իհայտ են գալիս երևույթները, գլխապտույտ, ընդհանուր թուլություն, գլխացա, որով այնի շրջանում ցավեր, երբտեսություն, ձայնի խանգարում, կլման ակտի խանգարում, կոպերի իջեցում, երբ որ նման որևէ մեկ ախտանիշը իհայտ է գալիս, հորդորում են բոլոր բնակցությանը, որ անմիջապես դիմեն բժիշկի, քանի որ տնային պայմաններում տվյալ սնդային թունավորումը չի կարելի բուժել և կանխել։ 14 թվականին արձանագրվել էր 9 դեպք 11 տուժածով, նվազել էր ահակին, բայց 15 թվականին բարձացել էր 15 դեպ 26 տուժածով, իսկ այս տարի արդեն ամսի 3-ից եթե սկսվեց, իսկ դա ավելի շատ է բնորոշ այս ձմեռային եղանակ սեզոնի, և որ արդեն օգտագործում են պահածոները, մենք ունենք այնտեղ հունվարնա, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, ինձ որ դեռ ժամանակ կա, դրա համար խորհուրդ եմ տալի միջև օգտագործելը մեկ անգամ եւս անպայման եռացրեք, նոր օգտագործեք տվյալ պահածոն։